Western Armenia TV եթերում այսօր կզրուցեն գրող հրապարակախոս Մարի Բարսեղյան-Խանջյանի հետ։ Ողջույն տիկին, Մարի, ինչպես եք։ Լավ եմ, շնորհակալ եմ, եղանակի հետ։ Տիկին Մարի, այսօր ուզում եմ խոսենք հայոց լեզվի կարևորության, նրա դերի և պահպանման մասին։ Ի դեպ, շատ դիպուկ հարցադրում եմ, որովհետև մենք այսօր կարող ենք կորցնել ևս մի ոսկեղենիկ լեզու, որքան հայտնի է, գրաբարը համարվել է ոսկեղենիկ լեզու։ Ինչու ոսկեղենիկ, որովհետև զարմանալի է, որ երբ որ հին կտակարանը պետք էր հայերեն թարգմանել, այդ ժամանակ թարգմանվեց գիրքը այնքան հեշտությամբ և այնքան խորությամբ, որ որոշ ժամանակ անց այդ թարգմանությունը համարվեց թարգմանությունների թագուհի, թարգմանչած թագուհի։ Ինչու՞, որովհետև այնքան հստակ ու այնքան խոր ու այնքան գեղեցիկ էր թարգմանված լեզվական իմաստով և բառապաշարի իմաստով։ Որոշ մարդիկ ասում են, որ հայերը մինչև 405 թվականը Մաշտոցի դարերի գյուտը գիրու գրականություն չեն ունեցել։ Մենք ունեցել ենք գիրու գրականություն։ Իհարկե ունեցել ենք, փաստարկները, երկու փաստարկ կբերեմ միայն, երկու փաստարկ իր փաստերով։ Մի ժողովուրդ, որ ունեցել է գիրու գրականության աստված, դիրը, չեղաց տեղը ոչ ոք աստվածություն չի ստեղծում, ինչի մասին է խոսքը։ Ուրեմն, և այդ թարգմանությունները և անմիջապես գրերի գյուտից, ճակերտյալ գյուտից, որովհետև ապացուցվել է, որ եղել են այդ նավերականգները, սկսվեց գրականության գրավոր խոսքի ձևավորումը, այսինքն թղթին, մագաղաթին հանձնվեց։ Հայտնի բան է, որ բանավոր խոսքում լեզուն չի հղկվում, չի հարստանում, որտև եթե մարդը հրետորը այդ պահին սխալ թույլ տվեց, լեզվավոճական, իմաստային, անգամ բառը տեղին չգործածեց, չի կարող նա հետ դառնալ և հղկել, գուցե բառը փոխի, բայց անցավ գնաց, իսկ գրավոր խոսքում բառը հղկվում է, միտքը հղկվում է, որոշիչը ճիշտ տեղում է դրվում, նախադասությունը ճիշտ շարադասությամբ է գրվում, եթե սխալ է ուղղվում է։ Եթե մենք գրավոր խոսքի մշակույթ չունենայինք ժամանակին, ուրեմն մենք չէինք կարողանա այդքան հեշտությամբ և այդքան գեղեցիկ շարադրել, վերցրեք Կորյունի, վերցրեք Մովսես Խորոնացու հայոց պատմությունը և մեր մյուս անգամ մի դար հետո մենք ունեցել ենք փիլիսոփայական մտքի բարձունք Դավիթ անհաղթ, մաթեմատիկայի շիրակացի, որոնք այդ մշակված, դարերով մշակված լեզվի հիմքի վրա են գրել։ Բայց ցավոք սրտի պետականության կորուստից հետո, երբ որ պետական լեզուն, որով գրվում էր, նաև գրապարով գրվում էր գրականությունը, մենք կորցրեցինք և մեջտեղ եկան պաստորեն բարբարները, խոսվածքները։ Եվ դրանք մեծ դեր կատարեցին գրապար, այսինքն դարձավ, գրապար դարձավ, այսինքն գրի լեզու դարձավ, գրքի լեզու դարձավ, ոչ հաղորդակցման։ Այդպես մենք կորցրեցինք այդ հրաշք լեզուն։ Եկավ մի շրջան 19-րդ դարը, 18-րդ, 19-րդ դարը, առաջին Աբովյանը անցավ խոսակցական լեզվին, որ ժողովրդին բոլորին հասանելի ու հասկանալի լինի։ Եվ 19-րդ դարի կեսերից արդեն լեզուն սկսեց հղկվել, մաքրվել, ստեղծվեց գրական լեզու, որով սկսեցին գրել մեր գրողները, ոչ թե բարբարային, որոնց մեջ կային նաև հարևան երկրների, հարևան ժողովրդների, նաև բռնակալ ժողովրդի, կարծես պարտադրյալ բարեր ներմուծված, հղկվեցին, մաքրվեցին, մաղվեց այդ լեզուն, ստեղծվեց հայոց լեզվի, գրավոր լեզվի մի հրաշալի տարբերակ, արվելը հայերենը, գրական լեզուն։ Արմենյան Հայաստանում, Արմենյան Հայաստանի բարբարների հիմքի վրա ստեղծվեց գրական լեզու, Պոլսում ստեղծվեց, որտեղ հիմնականում մշակութային աշխարհը հայ ժողովրդի մեծ քաղաքում էր։
Եվ այսօր այդ երկու լեզուն էլ հրաշալի լեզուներ են, շատ հարուստ, մեղեդային։ Եվ արևմտահայերենը եւ արևելահայերենը։ Եվ արևելահայերենը։ Եվ արևելահայերենը վերջին 70 տարիների ընթացքում սովետի տարիներին նաև դարձավ գիտական լեզու, որովհետև զարգացավ գիտությունը, տեխնիկական գիտությունը, ֆիզմատ, պատմագիտություն, կենսաբանություն։ Ահա այդ արևելահայերենով գրվեցին գիտական աշխատություններ, փիլիսոփայություն։ Եվ զարմանալին այլ է, որ մեր արևելահայերեն լեզվով գիտության բոլոր բնագավառների մասին կարելի է գրել առանց նեղվելու, առանց ճնշվելու, որովհետև բառապաշարն այնքան հարուստ է և այնքան ճկուն է լեզուն, որ հնարավորություն է տալիս։ Այս լեզուն ստեղծող ազգը, թեև մենք գրափարը կորցրեցինք, բայց գրափարի հիմքի վրա ավելի շատ արևմտահայերենը, բայց նաև արևելահայերենում էլ կան գրափարյան ձևեր կան, այս հրաշք լեզուները ստեղծվել են, արևմտահայերենը մի այլ կերպ վտանգի տակ է, վտանգված է կորցնել, որովհետև խոսող չկա հիմնականում դրսում, բայց արևելահայերենը մենք ունենք հայրենիք, և ունենք պետություն, երջանկություն է, որ մարդն ապրում է մի երկրում, մի պետության մեջ, որը իր հայրենիքն է։ Միշտ մենք երկար ժամանակ չենք ունեցել այդպիսի երջանկություն։ Եվ մայրենի լեզուն նաև իր պետական լեզուն է, որ դարձյալ օտար երկրում ապրող հայի համար, կա, ասենք, Ֆրանսիայում ապրող հայի համար, պետական լեզուն ֆրանսերեն է, բայց դա հայի մայրենի լեզուն չէ։ Հիմա մենք ապրում ենք Հայաստանում, մեր մայրենի լեզուն, նաև մեր պետական լեզուն է, պետությունն էլ մերն է։ Ինչու ենք աղավաղում մենք մեր լեզուն։ Տարիներ առաջ ես Թիֆլիսում էի հարազատներիս մոտ և համացանցում Facebook-ում գրառումներ էի անում և նրանց համակարգիչը չուներ ծրագիր հայատար։ Եվ ես գրում էի լատինատար հաղորդակցվելու համար։ Դուք չեք կարող պատկերացնել այդ գրելու պահին, ես ինչ ծանր ապրումներ եմ ունեցել։ Ինձ թվում էր, թե ես վիրավորում եմ հայոց լեզուն։ Վիրավորում եմ լեզվին, որովհետև ես ճզմում եմ նրան։ Չեք կարողանում ամեն հնչյունը փոխանցել։ Այո, այդ հնչյունների անկատարությունը կարծես թույլ չէր տալիս, որ այն պորտկումը, այն հույզը, այն զգացմունքը, այն միտքը, որ ես ուզում եմ ասել, թույլ չի տալիս։ Ու հետո, երբ որ ես վերադարձա, ես գրեցի, որ ներողություն իմ լեզու։ Բայց տեսեք, ինչ է կատարվում Հայաստանում հայ մարդը, հայ գրողը, հայ սցենարիստը, ֆիլմեր են նկարահանում, նայում ես այդ ֆիլմը և զարմանում ես, ես ինչ լեզու ես սա։ Հենց այդ մասին էլ ուզում էի հարցնել, արդյոք այս շրջանում ֆիլմերի կամ ցանկացած տեսակի արտադրության ժամանակ նկատի ունեմ հեռուստատեսային, մարդիկ պահում են այդ լեզվային տարի ճիշտ օգտագործումը, որովհետև շատ հաճախ տեսնում ենք, որ ուղղակի աղավաղվում է լեզուն, սա ինչպես եք գնահատում դուք։ Ես ասեմ, ուրեմն վերջին այս, այսպես ասած, անկախության այս տարիներին, ոչ միայն Հայաստանին է բնորոշ, այլ նաև հետխորհրդային բոլոր պետություններում, ռադիո հեռուստատեսությամբ լուրերի հաղորդումները շատ արագ բանի մեջ է դրված, տեմպի մեջ է դրված, և շեշտադրումը սխալ դրված, կարծես անգլերենի նմանությամբ են ուզում, չգիտես ինչու արտաբերել, նույնիսկ հրավիրված ռադիո հեռուստատեսությամբ հրավիրված մտավորական ասեմ, գիտնական ասեմ, եթե նրանք փորձում են մաքուր խոսել, լրագրողն է թերանում ժամանակակից այդ շեշտադրումներով և սխալ բառապաշարով։ Էլ չեմ ասում, որ նույն գրագետը, նույն մտավորականը, երբեմն նույնիսկ բանաստեղծը խոսում է խոսակցական լեզվով, սենց, նենց, այերով։ Եվ գիտեք, տպավորությունն է, որ կամ այդ մարդը լեզվին չի տիրապետում,
կամ չի հարգում։ Եթե դու բանաստեղծես, դու գրող ես ու գրում ես, գեղարվեստորեն գրում ես, ինչ որ բան մաքուր ես գրում իբրև, բա քո խոսքը, բանավոր խոսքը պիտի չտարբերվի քո գրավոր խոսքից։ Եվ ես միշտ ասում եմ, բա ով պիտի ումից պետք է սովորեն մեր երեխաները, նա ով բանասիրական կրթություն չունի, բայց ուզում է մաքուր հայերեն խոսել, սովորել, ումից պիտի սովորի, որտեղ պիտի սովորի, եթե մտավորականը, եթե գրողը, բանաստեղծը չի խոսում այդ ոսկեղենիկ լեզվով, չի խոսում։ Ես մի օրինակ բերեմ դարձյալ իմ կյանքից, ես ծնվել մեծացել եմ Թիֆլիսում, ես հայկական դպրոց եմ գնացել բնականաբար, Թիֆլիսում խոսում էին որոշակի Թիֆլիսի բարբարով, իհարկե ոչ Սունդուկյանի, որտեղ փոխվել է, բայց այնուամենայնիվ կար որոշակի բարբար, որ ես հաղթահարել եմ, դժվար հաղթահարելի է, բայց ես հաղթահարել եմ։ Ինչ եմ արել ես, որ ես հաղթահարեմ։ Նախ մենք լսում էինք Երևանի ռադիոն, ես ձայնագրում էի, այդ ժամանակ մենք մագնիտոֆոն ունեցանք, ես ձայնագրում էի հաղորդավարների խոսքը, հետո ես այդ նույն խոսքը կամ իմ խոսքը ձայնագրում էի մագնիտոֆոնի վրա բարձրաձայն և լսում էի, որտեղ ես սխալ արտաբերեցի բառը, հնչյունը, շեշտադրումը։ Եվ այդպես ես տարիներով, դպրոցական տարիներին ես աշխատել եմ իմ խոսքի վրա, և ես հաղթահարեցի, բառապաշար հավաքեցի, և նաև կարողացա այդ բարբարին հատուկ շեշտադրումները, հնչերանգը ես փոխել, եթե պետք է ես խոսում եմ Թիֆլիսի բարբարով, եթե պետք է ես Արցախի բարբարով խոսեմ, պետք է Քյավառի բարբարով խոսեմ, ուզում եք համշենահայերեն խոսեմ, արևմտահայերեն խոսեմ։ Մեր լեզվի ճկունությունը թույլ է տալիս ցանկացած բարբարով, ցանկացած լեզվով խոսել, քանի որ ունենք հնչյունային շատ զարգացած ու ճկուն համակարգ։ Իսկ ինչ կասեք, այսօր երիտասարդները կարողանում են պահել այդ մաքուր խոսակցական լեզուն, ոչ թե բարբարայինը։ Չէ, որովհետև դպրոցում էլ չի տրվում այնինչ լսում են հեռուստատեսությամբ և համացանցում, նույնպես։ Ես դրա համար եմ ասում, ումից պիտի սովորի երիտասարդը դպրոցականը, ումից, եթե քո մտավորականը, քո բանաստեղծը, քո լեզվաբանը հեռուստատեսության հաղորդումների ժամանակ խոսում է ոչ մաքուր հայերենով, ումից։ Բայց կարելի է շտկել, կարելի է շտկել, մանկապարտեզից սկսած դպրոցում, որովհետև գեղարվեստական գրականություն այսօր դպրոցներում չեն կարդում, գեղարվեստական գրականության փոխարեն սեղմավեպերն են բերում, իսկ սեղմավեպերում բանաստեղծի խոսքը կամ ներողություն գրողի խոսքը, իր մտորումները, բնության նկարագրությունները, հոգեբանական վերլուծությունները, հերոսների, այդ բոլորը չկան սեղմավեպում, սեղմավեպում միայն դեպքերի շարադրանքն է հերթականությամբ, իսկ դա արդեն վեպ չէ, դա արդեն վեպ չէ, արդեն գրողի խոսքին, մտքին հնարավոր չէ այդ սեղմավեպերով ծանոթանալ և զգալ ու հարստանալ։ Տիկին Մարի, եւս մեկ հարց, որով եւս կեզրափակենք այսօրվա մեր հաղորդումը, արդյոք անհրաժեշտ է, որպեսզի պետական պաշտոն զբաղեցնող անձինք տիրապետեն գրական հայերենին և մաքուր հայերենին և իրենց ցանկացած խոսքը լինի գրական և մաքուր, արդյոք նման ինչ-որ քննություն կամ ցանկացած այլ ինչ-որ տեստ պետք է լինի, որով նրանք պետք է անցնեն։ Իհարկե, սա նույնպես հարգանք է, հարգանքի տուրք է և նաև պարտավորվածություն և պարտականություն պետական լեզվի հանդեպ։ Ես մի հասարակ օրինակ բերեմ, երբ որ որևէ մեկը հայ է կամ ռուս է կամ չգիտեմ ով է, գնում է օտար երկիր, նախ պիտի տիրապետի այդ լեզվին, այդ երկրի լեզվին, նույնիսկ ասենք Ֆրանսիա, Անգլիա, չգիտեմ ուր են գնում, այդտեղ դասընթացներ կան, որտեղ այդ երկիր ժամանած մարդիկ, որ պիտի ժամանակավոր, թե չգիտեմ ինչպես պիտի ապրեն, բնակվեն, այդ մարդկանց համար հատուկ դասընթացներ են արվում, որպեսի երկրի պետական լեզվին տիրապետեն, իմանան, տիրապետելը չասենք, որտեղ տիրապետելը ուրիշ բան է,
իմանան այդ լեզուն, որպեսզի կարողանան հաղորդակցվել։ Պատկերացրեք մի Ֆրանսիայի պաշտոնակատարի կամ պաշտոնյայի բարձրաստիճան չտիրապետի չիմանա ֆրանսերենի գրական լեզուն, չիմանա եւ փողոցային ժարգոնով նա խոսի։ Դուք պատկերացնում եք։ Նույնը Անգլիայում, նույնը Ռուսաստանում, նույնը Վրաստանում, նույնը ցանկանում։ Ինչու պիտի Հայաստանում հայ պաշտոնյան, հայ ազգային ժողովի պատգամավորը, հայ վարչապետը, հայ նախագահը չխոսեն մաքուր գրական հայերենով, չէ՞ որ մեր լեզվի օրենքում, լեզվի մասին օրենքում գրված է, որ Հայաստանի պետական լեզուն գրական հայերենն է, ոչ թե ժողովրդախոսակցականը։ Բայց եթե դու պաշտոնյա ես, դու ինչ իրավունքով աղավաղում ես իմ երկրի պետական լեզուն, դու դրա իրավունքը չունես։ Այո, նա պետք է քննություն հանձնի, երբ որ նա կանցնի այդ քննությունը, բայց ոչ թեստային համակարգով, որովհետև թեստային համակարգը, մենք արդեն անցել ենք այդ ինչ բանը, չի տալիս գիտելիքի բացահայտում, չկա նաև մտքի տրամաբանություն այդտեղ ընդգծելու համար։ Այնպես որ այո, պարտադիր կերպով գիտի նա մի քանի լեզու ի պատիվ իրեն, նաև օգուտ է, բայց պետական լեզուն, հայոց լեզուն, անկախ նաև ինքը ինչ ազգության է, մենք ենք կարծեմ եզդի ու չգիտեմ ինչ ունենք պատգամավորների մեջ, պարտադիր է բոլորի համար, որ խոսեն մաքուր հայերեն։ Այսքան բան։ Շնորհակալ ենք ձեզ հարցազրույցի համար։ Իսկ ես հիշեցնեմ, Western Armenia TV եթերում այսօր զրուցում էին գրող հրապարակախոս Մարի Բարսեղյան Խանջյանի հետ։ Կհանդիպենք։